Այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված տնտեսական մրցակցության պաշտպանության մասին եւ օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գեգամ Գևորգյան, համեցեք պարոն Գևորգյան։ Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ։ 2019 թվականին, երբ հանձնաժողովի նոր կազմն է ձևավորվում, հանձնաժողովի անդամները ազգային ժողովին իրենց ծրագրերը եւ ելույթները ներկայացնելիս, ինչի հիման վրա պետք է ազգային ժողովը ընտրեր հանձնաժողովի անդամներին, ներկայացրել են նաեւ Հայաստանի Հանրապետության տնտեսական մրցակցություն ոլորտը կարգավորող օրենսդրական դաշտում առկա խնդիրները եւ դրանց ուղղված մոտեցումներ իրենց, ինչը նաեւ հավանություն արժանացավ ազգային ժողովի կողմից եւ հանձնաժողովի անդամները ընտրվելուց հետո լծվեցին նաեւ այս խնդրի լուծմանը։ Ձևավորվեց աշխատանքային խումբ, որը համագործակցելով Հայաստանի Հանրապետության տարբեր մասնագիտացված կառույցների հետ, ինչպես նաեւ արտասահմանի մեր գործընկերների հետ մշակեցին փաթեթ, որը նաև դրանից հետո քննարկվեց Հայաստանի Հանրապետության մի շարք բարձրակուն ուսումնական հաստատությունների, մասնագիտացված կառույցների, միությունների, փաստաբանների պալատի, ինքնավար եւ անկախ մարմինների եւ գործադիր իշխանության բոլոր կառույցների հետ։ Ներկայումս այն քննարկվել է նաև հանձնաժողովում ազգային ժողովի կողմից եւ հավանության արժանացել, հիմա ներկայացնում ենք ազգային ժողովի դատին։ Տնտեսական մրցակցության ոլորտը կարգավորող հիմնական օրենքը, տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքը ընդունվել է մոտ 20 տարի առաջ եւ մինչ օրս ենթարկվել է իհարկե տարբեր փոփոխությունների, սակայն դրանցում առկա են բացեր, որոնց լուծման ուղղված է հենց այս օրենքների նախագծերի փաթեթը։ Իթիվս այլնի հիշատակման են արժանի հետևյալ հիմնահարցերը։ Հանձնաժողովի կողմից իրականացվող վարույթները այսօր իրենց բնույթով միանգամայն տարբեր վարույթներ, իրավախախման վարույթ, համակենտրոնացման գնահատման վարույթ, եզրակացությունների տրամադրման վարույթ իրականացվում են նույն գործընթացով, սակայն դրանք էական տարբերություններ ունեն։ Սույն նախագծով փորձ է կատարվում լուծել այդ խնդիրները, որոնք խնդիր են թե հանձնաժողովի եւ թե տնտեսվարող սուբյեկտների համար։ Իրավախախման վերաբերյալ վարույթներում տարբերակված չեն վարույթի մասնակիցները, նրանց իրավունքներն ու պարտականությունների ծավալը, վարույթի հարուցման առիթները, նախատեսված չէ իրավախախման վարույթ հարուցելու առիթները, նախնական ստուգման ենթարկելու ընթացակարգերը եւ այլն։ Անցյալ տարի, երբ ներկայացնում ենք հանձնաժողովի տարեկան հաշվետվությունը, պատգամավոր Բաբկեն Թունյանի կողմից հարց հնչեցվեց, թե ինչու է հարուցվում այսքան մեծ ծավալով վարույթ եւ վերջնարդյունքում դրանց մի հատվածը կարճվում է։ Ես պատասխանեցի, որ հանձնաժողովը պարտավորված է ցանկացած դիմումի հիման վրա առանց որևէ նախնական ընթացակարգ իրականացնելու միանգամից հարուցել վարույթ։ Այս հարցնել ենք այստեղ կարգավորում եւ հանձնաժողովը, եթե օրենքը ընդունվի, այսուհետ հնարավորություն կունենա նախնական վարույթ իրականացնել եւ միայն առերևույթ հիմքերի պարագայում հարուցել արդեն բուն վարչական վարույթ։ Սա հնարավորություն կտա նախ խնայել հանձնաժողովի ռեսուրսները եւ երկրորդը տնտեսվարող սուբյեկտներին ավելորդ պրոցեսների մեջ չներքաշել։ Կարգավորում ենք նաեւ մի շարք վարույթներում դրանց միացումը եւ առանձնացումը։ Պատասխանատվության միջոցներում իրականացնում ենք հետևյալ փոփոխությունը։ Նախ օրենքը այսօր միայն տուգանքների առավելագույն շեմերն է սահմանում, ինչը հնարավորություն տալիս որոշ տնտեսվարող սուբյեկտների իրականացնելով խախտում, վերջնարդյունքում ունենալ առավել մեծ շահույթ խախտման արդյունքում եւ վճարելով տուգանքը լինել մի ձեռնտու վիճակում։ Հիմա կատարում է հեն փոփոխությունը, որ սահմանված տուգանքը եթե ապացուցված է խախտման արդյունքում ձեռբերված օգուտները չեն կարող դրանից նվազ լինել։ Միևնույն ժամանակ այսօր տնտեսվարող սուբյեկտներ չունեն որևէ մոտիվացիա եւ հանձնաժողովը պատասխանատվության է ենթարկվում ֆինանսական առումով դրանք վճարել
եւ չգնալ բողոքարկման գործընթացով, որովհետեւ որևէ առավելություն չեն ստանում, սակայն մտնելով վիճարկման փուլ, առնվազն նրանք մի քանի տարի կարողանում են հետաձգել այդ վճարման գործընթացը։ Ընդ որում մենք գործնականում ունենք տնտեսվարուներ, որոնք ընդունում են իրենց կատարած խախտումները, սակայն գնում են այս հետաձգման փորձով։ Հանձնաժողովը որոշել է կատարել այն փոփոխությունը, որ եթե տնտեսվարող սուբյեկտը, որը վարույթի սկզբում ընդունում է, որ ինքը կատարել է իրավախախտում եւ համագործակցում է հանձնաժողովի հետ, ապա ֆինանսական տուգանքը չի կարող լինել 50%-ից ավել, իհարկե, բայց ոչ պակաս, քան այն վերոնշյալ դրույթը, որը հնչեցրեցի։ Եթե գնում է պրոցեսի եւ պրոցեսի վերջում պատրաստակամություն է հայտնում վճարել տուգանքը, ապա այս դեպքում 70% է գործում։ Եվ եթե մարդը ցանկություն ունի իր համարական իրավունքից օգտվել եւ վիճարկել, այստեղ գնում է սովորական ընթացակարգ, այսինքն մենք դրնում ենք մոտիվացիոն հիմք տնտեսվարող սուբյեկտների համար համագործակցել պետության հետ, հանձնաժողովի հետ եւ դրանով համ կնպաստենք իրավախախտումների բացահայտմանը եւ կնպաստենք, որպեսզի ավելորդ պրոցեսներ չգեներացնենք։ Համակենտրոնացումների Գնահատման թերևս այստեղ կանգ առնենք, ժամանակը վաղուց սպառվել է եւ թույլ տանք պատգամավորներին հարցեր ուղղել ձեզ